Եթե Եվրասիական միությունը ձևավորվի, ապա միասնական արժույթի ստեղծումը լինի դա ալթինի թե ռուբլու տեսքով, տնտեսագետ Բագրատ Ասատրյանը դրամաբանական է համարում։ Մինչ այդ նա կարևորում է մի շարք խնդիրների լուծումը։ Պետք է մակրոտնտեսական քաղաքականության խնդիրներ լուծվեն, ֆինանսական հատվածի քաղաքականության, ֆիսկալ քաղաքականության, հարկաբյուջետային, դրամարկային քաղաքականության, այս բոլոր խնդիրները լուծելուց հետո միայն կարող են այս խնդիրը դնել։ Միաժամանակ կենտրոնական բանկի նախկին նախագահը հիշեցնում է, Հայաստանը դեռ մաքսային միության անդամ չէ, սակայն չի բացառում անկանխատեսելի որոշումները։ Դա կոլապս է լինելու, ինքնին քաղաքական վճիռները, այսպես քաղաքական դրդապատճառներով վճիռները տնտեսության մեջ շատ վատ արդյունք են բերում։ Եվ եթե հանկարծ Հայաստանը նման գործընթացի մեջ ընկնի, սա կարող է կործանիչ մեր տնտեսության համար։ Տնտեսագետն առանձնացավ Եվրամիության և Եվրոյի օրինակին, ընդգծելով, որ այս կառույցի անդամ երկրները հավասարազոր տնտեսական համակարգեր ունեին, ինչը չի կարող ասել մաքսային միությանն անդամակցող երկրների մասին։ Եվրասիական միությունում միասնական արժույթի ստեղծումը տնտեսագետ Վարդան Բոստանջյանը մոտ ապագայում իրատեսական է համարում, եթե Ռուսաստանի նկատմամբ միջազգային պատժամիջոցները շարունակական լինեն, այնպես որ Հայաստանը պետք է պատրաստ լինի միասնական արժույթին։ Համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ ցանկացած տնտեսական միություն կենսունակ և արդյունավետ, և առկայի և գոյությունի միասնական արժույթ։ Բոլոր դեպքերում պարոն Բոստանջյանը հարկ է համարում զգուշացնել միասնական արժույթի ստեղծումից միության ոչ բոլոր անդամները կշահեն, այդ թվում Հայաստանը, քանի որ այլ առաջնային խնդիրներ ունի։ Անկախ միասնական արժույթային գոտուց, ասենք, այսօր քո երկրում մարդ չի մնում, ինչ ահագնացող տեմպերով արտագաղթ է, ընդհանրապես տնտեսական շրջանառություն գոյություն չունի։ Ապրիլի 29-ին Մինսկում կայանալու է Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհրդի նիստը, որին մասնակցելու է նաև Սերժ Սարգսյանը։ Էկոնոմիկայի փոխնախարար Կարինե Մինասյանը կարծում է, որ հենց այս նիստում կհստակեցվեն մաքսային միությանը Հայաստանի անդամակցության մասին համաձայնագրի ստորագրման ժամկետները։